Հայաստանում առաջին անգամ անցկացվում է էներգիայի խնայողության և էներգաարդյունավետության բարձրացման մասին իրազեկող ամենախոշոր միասին պայծառը փառատոնը։ Նպատակը հանրության շրջանում էներգախնայող տեխնոլոգիաների և վերականգնվող էներգիայի նկատմամբ հետաքրքրությունը բարձրացնելն է։ Փառատոնը 2018-ից դարձել է տարածաշրջանային ԵԱՏՄ երկրների համար և այս տարի այն նշվում է Արևոտ Հայաստանում։ Մեր փառատոնը նվիրված է էներգախնայողությանը, ինչպես գիտենք, էներգիան մի ամենաարագ զբաղվող ռեսուրսներից է, ու փորձում ենք սրանով խրախուսել, որ մարդիկ ավելի խնայողաբար վերաբերվեն էներգիային։